ես չեմ գտնում որ եղել է հեղափոխություն, դա եղել է սովորական աթոր փախցնոցի, դա հեղափոխություն չի եղել։ Ես գտնում եմ որ Նիկոլ Փաշինյանը այն մարդը չի որ հեղափոխություն անի։ Նիկոլ Փաշինյանի ես գրել եմ նրա նախամաչիկը, ինչա փոխվել Հայաստանում, ոչինչ, դեռ գնացել գնում է դեպի վատը։ Բայց դուք այնտեղ չեք։ Ես ամեն ինչ գիտեմ։ Այնտեղ իմ քույրն է ապրում, այնտեղ իմ ընկերներն են ապրում, այնտեղ իմ տղան է ապրում, բայց ձեր քույրը, ձեր ընկերները, ոչինչ չի փոխում, նաև ձեր տղան, շատերը ողջունում են բոլոր այն փոփոխությունները, որոնք տեղի են ունեցել Հայաստանում։ Դա ողջունում, այնտեղ ուրիշ պրոբլեմներ կա, դա բնական է, որ պիտի ողջունի։ Ես գտնում եմ, բայց ինչու է ողջունում, ինչ է իմաստարան եղբայրը։ Ինքը, ա, ձեր հարսը դեպուտատ։ Իմ հարսը դեպուտատ է պարլամենտում։ Պարլամենտում դեպուտատ Գայան Աբրամյան, խելոք աղջիկ է, հա, դեպուտատ է։ Դեպոս դարան դեպուտատ։ Ձեր նման օրինակ, ասենք, կարծիքի բարձրաձայնման փաստը արդյոք չի վնասում ձեր հարսին։ Այ դրա համար ես մը լռում եմ։ Ես դրա համար լռում եմ, որտեվ ես այնտեղից հազանգ ստացա, տղա ասացեց, պապ ջան, պետք չի Գայանեի վրա բանն ասում է, կեսրարդ ինչ որ քո դեմա դուս եկել, ասում է, տղա ջան, ես ձեր դեմ դուս չեմ եկել, ես դուս եմ եկել այս վիճակի դեմ։ Վիճակը վիճակ չի։ Ինչո՞վ է վիճակը վիճակ, երբ որ 23 տարեկան կամ 26 տարեկան կամ 27 տարեկան աղջկան նշանակում են կուլտուրայի մինիստր, որը ոչ մի բան չի հասկանում, այսինքն դուք տկած ունեք մշակույթի վրա։ Բայց դուք չեք շփվել, չէ՞, դուք չեք առերեսվել այդ նախարարի հետ, որտեղից է դուք եկել այն եզրակացության, որ նա… Հարեգ, ես այդ նախարարի հետ չեմ էլ ուզում շփվել, որ դիտու, եթե շփվեմ, դուք ասեմ, աղջիկ ջան, շուրարի ու գնա, դեմա անգրագետ է։ Բայց դուք 26 տարեկանում, կարծում եմ արդեն… Ես 26 տարեկանում երբեք նախարար չէի դառնա ու չէի ուզենա ու չէի կարող դառնա։ Նախարար լինելու համար պետք է փորձ ունենաս, գոնե գոնե փորձ։ Մի ազդավորություն, որը կյանքում թատրոն չի մտել, եւ ինքը խոստովանեց, որ արի չի անգամ նա մտնում Սունդուկյանի անվան պետական թատրոն։ Գիտես ինչ կա, կարող է ինքը արվեստագետ չլինի, ինքը չլինի ռեժիսոր, չլինի դերասան, բայց գոնե թատրոնի ֆան լինի, գոնե արվեստի ֆան լինի, գոնե ինքը հասկանա արվեստից, բայց ես իրա ելույթները, որ լսում ես, ապշում էի։ Պարոն Սարաֆյան, մի փոքր հակասություն եմ տեսնում, ասեմ ինչու։ Շատերը, երբ դժգոհում են, երբ խորհում են, մտահոգվում են, ասում են, որ դե երեխաս այնտեղ է եւ կամ ծնողս այնտեղ է եւ նրա բարօրության մասին եմ մտածում, ուզում եմ, որ նրա համար լավ լինի։ Հիմա քիչ առաջ դուք կարդարագրեցիք փաստ, որ փաստորեն ձեր տղան նկարիչա, ինչ կառավարությունը իր աշնորքը ձեռից ոչ ոք չի կարող։ Հասկացա, բայց փաստորեն ձեր տղայի եւ ձեր տղայի ընտանիքի համար ամեն ինչ շատ լավ է։ Ինչու եք դուք անհանգստանում, այնտեղ շատ լավ է ձեր հարազատները։ Բայց ես չեմ մտածում մենակի տղայի ու ընտանիքի մասին, ես ուրախ եմ, որ իրանք լավ են, տասնվեց ամերին լավ լինեն, բայց ես տեսնում եմ ժողովուրդը ոնց է ապրում, վատ է ապրում։ Լավ, դուք հանձինս ձեր հարցի, ով դեպուտատ է, քիչ առաջ բարձեցինք եւ ես ճանաչում եմ նրան, ու մասին դուք բարձրաձայնեցիք, ունեք հնարավորություն առիթ, այսպես ինչ-որ փոքրիկ հեղաշրջում անելու, որպես խելացի այր, կարտացած մարդ, աշխարհ տեսած, տարիներ ապրած մարդ, այ ինչ-որ ուղերձ, ինչ-որ խորհուրդ, ինչ-որ մի բան, չեք փորձում ասել, որ ինչ-որ… Չէ, հիմա… Թե նրան գիտասար դնում, ամեն ինչ գիտեն ու ձեզ չեն լսում։ Ամեն ինչ գիտեն և շատերը զոմբիացված են հիմա, էյֆորիայի մեջ են, բայց կգա ժամանակ, կամաց-կամաց դուրս են գալիս էյֆորիայից, այդ զոմբիությունը կամաց-կամաց դուրս կգա։ Ես 8 ամիս առաջ ինտերվյու տվեցի, զանգեցին Երևան, ինտերվյու տվեցի, ես անուններ չեմ տվել, ոչ մեկի ես չեմ վիրավորել, ոչ Նիկոլի, ոչ կնոջը, ոչ, ես պարզապես մի բան եմ ասել, ես որ տեսնում եմ, ես պատկերացնում եմ Ախունդովի ճամբարը եւ Նիկոլնի ոչ ջոկատավար, այդ դա իմ պատկերացումն էր։ Ես գրեցի, որ ես ամեն ինչի մեջ ես չեմ տեսնում ճշմարտացիություն,
Maro Sharapyan, martik yerkum eyin, parum eyin, pogotsin khovatsin. Aran zornatogolov mi krakotsi, tegi unetsav, ayn inch tegi unetsav. Bats inch tegi unetsav. Ashkhare Hayastanin dasum e amena 2018 tvakani hamar 1 yerkir e chanachvel. Amena tarber parberakannerum khosum en, nerkayatsnum en. Lav, inchne dzes khangarum? Ժողովուրդը, ժողովրդից ելնելով, ժողովուրդը վատ է ապրում, այդ ցավը տանեմ, շատ վատ է. Իսկ 8 ամսում կամ 1 տարում մարդիկ ասում են, մենք ինչ է պետք է… Մի բան կարող էր փոխվել, մի ամիս աշխատելուց հետո միլիոնավոր պարգևատրումներ ես տալիս, 9 միլիոն պեկի նախարարն ես տալում, 2.5 միլիոն տալիս էր քարտուղարուն, 2 միլիոն են քարտուղարին իր քարտուղարուն, դա այդ որ փողերն է, այդ են փողերն է, երբ որ Սաշիկը բանը բերեցին, վճարեցին, իրենց բեհը տվեցին, դուրս եկան, օդից եկած փողը բաժանեցին որպես բան։ Ասում եմ, դա մեր բանը չէ, դա դեռ հին կարգերից էր գալիս։ Եթե դուք մերժում եք հին կարգերը, ապա հետ էլ մերժեիք, ինչու՞ չմերժեցիք։ Բայց խոսք ես տարի ժողովրդի միտինգների ժամանակ, Թոշակները կբարձրացնենք միտինգը մինիմում մի 150-200 դոլարի, այն բան այսքան, այն բան այսքան, հիմա ասում եմ, եթե թոշակը մենք 5000 դրամով բարձրացնենք, 25 միլիարդ դրամա պետք, բայց որ այդքան բան չգիտեիր, այդ ցավը տանեմ, ինչ էիր խոստումներ տալիս, ինչ էիր մխեճ մարդկանց զոմբիացնում, խոսքը դրամ… Այդ ինչ-որ մի բան արդեն անբարոյականություն է, սա անբարոյականություն է. Եթե ուզում ես, Պարոն Շարաթյան, դուք ստանում եք թոշակ Հայաստանում։ Հա, հա, ստանում եմ։ Եվ ուր եք։ Վիրավորական թոշակ եմ ստանում, 35 տարի ես աշխատել եմ, վաստակավոր արտիստ եմ։ Ես ոչ լրիվ մի 100 դոլարի չափ։ Ու եթե ես ընդդեմ 40000 դրամ մոտավոր։ Երևի, հա, հիմա եթե այդտեղ լինեի, ու ես ասնեի թոշակի, ու ոչ մի սերիալներում կամ բաներում ինձ չընդգրկեին, ու շատ լավը ու չընդգրկեին։ Իհարկե։ Չէ։ Ես ոնց էի ապրել 800 դե ոնց որ ապրում են ձեր բոլոր այն գոհեկաները, ովքեր ձեր տարիքին են եւ վատ են ապրում։ Իմ ընկերը Ռուբիկ Հարությունյան շնորհքով դերասան, որ ասում եմ Ռուբիկ ջան, ինչ ասում, ասում դիվան եմ քշում։ Սերիալներում միթե դրան չի կարելի ընկրկել, բայց դա չի գնում, ասում գալիս ասում 5000 դրամ են տալիս, ուզում ես նկարի, ուզում ես չէ, վիրավորական չի, բայց վիրավորական չի, բայց ես ընկնեի այդ ստատուսի մեջ, ես Երևի չապրեի միջև հիմա, ես իրոք փառք եմ տալի ասում, որ ես երկրում եմ, որ իմ կյանքը երկարել է։ Միացյալ Նահանգների քաղաքացի եք։ Այո, իհարկե, արդեն 8 տարի է։ Եվ այսպես հպարտ քաղաքացի եք։ Հպարտ քաղաքացի եմ, այո։ Ասում են, որ չափազանց կացով եմ բացում, եթե ուզում ես հիմա։ Այո, որտեղ արդեն դերի մեջ եք դել ու ձեզ համարում եք, որ դուք լիրավ Միացյալ Նահանգների քաղաքացի եք։ Հա, լիրավ քաղաքացի եք։ Եվ անձնագիրը համարում եք հպարտ։ Այո, անձնագիր ես, ցույց եմ տալի ճանապարհները բացվում է։ Զարմանալի բան է, չէ՞։ Դե որովհետև գերտերություն է սա։ Էկ հիմա նայ։ Էն Արարատ Միրզոյանը ի՞նչ է դա, դա է դա։ Ես չգիտեմ, պարլամենտի մեր խորհրդարանի խոսնակն է, այո, խոսնակը։ Անգելա մի վայնասունի մեջ ուզում է մարիխուանան օրինականացնի։ Եթե պատճառաբանում է, որ ասում է, բայց այստեղ մարիխուանան բժշկական օրինականացվել է այն նահանգում, որտեղ դուք եք ապրում, Պարոն Սարաֆյան։ Այստեղ թող մի կողմ։ Ինչի՞ այստեղ կարելի է ապրել։ Այսօր քանի միլիոն մարդ այստեղ ապրում։ Շատ։ Շատ։ Տարեկան 1000-1500 մարդ է մեռնում այդ մարիխուանայից, այդ քոքից, այդ բանից մեռնում գնում են։ Այստեղ այստեղ թող մեռնեն, այնտեղ չմեռնեն։ Հա, բայց այնտեղ եթե 1000 մարդ մեռնի, 5000 մարդ էլ գնա Հայաստանից, ի՞նչ կմնա։ Լավ։ Մարիխուանա ես ուզում։ Ես գրեցի, տղա ջան, ասի, ծխում ես ծխի։ Քտերեցես քաշում, քաշի, բայց ի՞նչ ես դու բանանում, ռեկլամանում։ Ի՞նչ ես գովազդում։ Դե փորձում են։ Ինչ ի՞նչ գրեց, ասեց։ Ովը մարիխուանա է քաշում, ասում է, անես ուրախ զվարթ ասում, դա դեբիլ է։ Դեբիլանում է։ Փորձում են, Պարոն Շարաֆյան, փորձում են։ Ինչ փորձեն։ Եվրոպական ամենատարբեր։ Ճամտրամ Եվրոպա թողնի մի կողմ, մենք հայերս ունենք մեր մենտալիտետը։ Որն է մեր մենտալիտետը։ Այդ շաբարոյականությունը ամենակարևորը։ Լավ, հաքուն է ծխում, գնա խաղողից առնի, ծխի, դա բարոյական անբարոյական է, դա չեմ ասում։ Գնա ծխի։
Այսինքն ծածկադրում փոս։ Ունեցել ենք եւ մարիխոնա ծխողներ եւ պլանքիաշներ բաներ ունեցել ենք, չէ՞։ Սովետի ժամանակ էր ինչ որ ծածկ։ Այն ինչ որ ծածուկ է, այն ինչ որ ծածկադրմփոց է արվում։ Փորձում են վեր հարկային դար, փորձում են ավելի լեգալացնել։ Այսինքն ինչ է ուզում, ասում են դրանով լցնեն բյուջեն։ Նաեւ։ Նաեւ լցնեն բյուջե դրանով։ Նկարտումները ազնիվ են, չէ՞։ Ցավտանեմ, Արայք ջան, մարդկանց առողջության եւ հետագա սերունդի առողջության պատճառով բյուջե է լցնում։ Մենք փոքր ազգ ենք, միտիկա բուր, մի բուր բան ենք մնացել, Մալխասը ճիշտ ասում, մի պատյես հայ ենք մնացել, ընդամենը։ Հիմա մենք 2 միլիոն հայ ապրում Հայաստանում, դա մոտավորապես վերցնել Չինաստանի 3 հյուրանոցը։ 3 հյուրանոցը ընդամենը, Չինաստանի 3 հյուրանոց, սենց վերցրու, սարսափելի բան է։ Դուք չափազանց ծաղկուն հասակում հեռացակ Հայաստանից։ Եվ այդ մեծ բեմը, ռեպերտուարային թատրոնը դարձավ պատմություն, եկաք Լոս Անջելես, որտեղ լավագույն դեպքում տարեկան 1-2 ինչ-որ ներկայացման փորձեր, որոնք հաստատ չեն հիշեցնում այն թատրոնը, այն պրոֆեսիոնալ թատրոնը, որին դուք սովոր եք, ինչպես կարողացաք ադապտացվել, կամ ավելի ճիշտ ինչը բերեց ձեզ այստեղ, այս քաղաք, որտեղ բնականաբար դուք չեիք էլ կարող ակնկալել կամ երազել այն հնարավորությունները կամ այն բեմերը, այն ճանաչումը, այն մասնագիտական մտնորդն ու վիճակը, որ ունեիք Հայաստանում։ Պարզապես շատ պարզ բան կատարվեց, ես գրին քարտ շահեցի, կենցաղային մի պրոբլեմ, պատահական շահեցի, նորից չէի մտածում դրա մասին, չէի կարող երազել, եւ դա ինձ պետք էլ չէր, որտեվ ես թատրոնում ունեի ամեն ինչ, ամենաբարձր աշխատավարձը, ամնալավ դերերը, գնում էի բոլոր հյուրախաղերի, այսինքն իմ ստատուսը թատրոնում ես այս կոպիտ ասած աբիժնիկ չէի, ամեն ինչ ունեի, և վիճակս էլ թատրոնում լավ էր, այնպես որ ես չէի մտածում, ախ մի բան լինի, պոկվեմ, գնամ, ազատվեմ, մի բան գտնեմ, չէ, այստեղ երբ որ գրին քարտը շահեցի, ես մի տարի տարակուսանքի մեջ էի, գնալ չգնալ, ստատուսին այդ գրին քարտին ընթացք տալ թե չտալ, և այն ծանր 2001 թիվն էր, ես լավ հիշում եմ այդ օրը, շատ լավ եմ հիշում, զատիկի օրն էր, երբ լույսերը կտրեցին, ու ես որ դուս թռա, դուրս մեր էլեկտրիկ ասեց, պարոն Շարաֆյան, ես մեղավոր չեմ, կենտրոնից են եկել, բան ասի, հոպ, հասկացա, հասկացա։ Այսինքն կտրեցին միայն ձեր բնակարանի լույսերը, թե… Ոչ, ամբողջ շենքի լույսերը կտրեցին։ Որովհետև 2001 թվականին կարծեմ Հովարայանի անջատումներ արդեն վաղուց չկա և… Կտրեցին, ու դեղվեցի ես, էլի, կոպիտ ասած, փորձեցի այդ հարցը ուղել, շտկել, գնացի ուղեցի, շտկեցի, եւ որ եկա տուն, այդ օրնալ ես խաղում էի, Օղուզբե էի խաղում, թուրք էի խաղում, մեծ լռություն, եւ երևի թե այդ անգամ, այդ ինչ որ ես խաղացի այդ օրը, ես երբեք այդ մեծ ձևի չեմ խաղացել, ինչ ատելություն կար, հարցրակ հայ բարդու նկատմամբ, որ Արտուր ասեց, հանգստացի, ինչ ա եղել քեզ հետ, ինչ ասի, ոչինչ չի եղել, ասի Արտուր։ Հաստատ կենցաղային այդ փոքր խնդիրը վերջին կարգը եղավ, որպեսզի դա փոքր կայծը, չգիտեմ, դա փոքր խնդիր էր, թե մեծ խնդիր էր, երևի դա այն բրդապատճառն էր, այն կայծն էր, որ բռնկվեցի ես։ Լավ, երբեմն նման կայծեր շատ է լինում յուրաքանչյուրից, ավելի վատ կայծեր, այո, և ավելի վատ կայծեր, ճակատագրական որոշումներ են կայացնում, ավելի վատ կայծեր են եղել, բայց այդ կայծը, երբ որ ես գրացի ու տեսա, ով է նստած այդ վախշի ցանցում, այդ բուղան, այդ կերած… Հավ, այդ ձեզ համար նորություն չէր, պարոն Շարաֆյան, դուք այդ երկրում եք ապրել, մեծացել, հասակարել, ճանաչում ձեր… Այդ բան ինձ համար նորություն չէր, բայց գիտես ինչ կա, սենց որ կուտակվում ա, կուտակվում ա, կուտակվում ա, հետո մի սովորական մի բան, աննշան մի բան կարող է դառնա ճակատագրական։ Լավ, նման օրինակ այդպես հապճեպ որոշումներից հետո երբեմն մարդը սառում է ու հետ է նայում, արդյոք արժեր այդ… Չկարողացա հետ նայի… Փոքրիկ իրավիճակը, փոքրիկ այդ իրողությունը… Չկարողացա հետ նայի, որովհետև արդեն իմ տղայիս ապագան էր աչքիս առաջ, Միքայելիս, եկեք իրար սիրենք մի քիչ սիրենք, հարգենք իրար, սա է կարևորը, թե չէ
în samar gîdes, în tăcat, ies berdanu se to, înș casen, înș casen, înș cămătăcen. Iți pe bolul cel mai ori mărne luenk. Ai. Eu dorește măcinu. Grele. Bună că nu. Vorte rai cuzum vorte, vorte rai pa tâncoți. Ies ta urem gîresmanule. Vorte. Mamuliani coșca. Hei, trupe mamuliani gîresmani coșca, îmi gîresmanule. Este, este grele. Oh, artena grele coș. Love part. I think Duke and Hayrish check of my little parta dir uzume gnal Hayastan. Ce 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 ce. Unde pot da tak pati gre. Ste glava normal. Mamulani kokh, tgeska ga ham im gerezmanin, am mamulani gerezmanin. Ende glaiza mindeli herna tagvats e Mikchenko. E kom el inch vor bade. Provokan tank tank hogakator e past. Provokanin ha. Bat shat mek ejan vertsretsik vortev et hogakatore mamulani knoch hamar er hatkatsvats. Բայց կնոջը կինը, որ մահացավ, տարա Նյու Յորք, սա այդ տեղը Թափուր մնաց, ու որ զանգեցին ասին սենց վարիանտ, կասինք, էտա որ կա։ Մենք առնում։ Ես ուզում էի Բերլին Մոնրոյի վերևը թաղվեի, բայց էտ շատ թանգեր էլ է, շատ թանգեր, էտ Գլենդոնը։ Լավ, մի փոքր համես տեղեք, Վան Շարաբան, Բալայանով Մամուլյանի, Մամուլյանի հարևանությամբ։ Բերլին Մոնրոյի կողքը վատ չէր լինել։ Այն աշխարհում ինչ-որ ակնկալիքներ կան փաստը։ Դա կգրանք, գրանք, գրանք։ Դա կհանդ, լավ, այդքան էլ հեռացում։ Այնչքան էտա կիբան հեռուստատեսությունը ու առասարակ կյանքը, ով կմտածեր, որ մի օր կքննարկենք, ասենք, գերեզմանի հարևանությունը կամ նմանատիպ թեմա հաղորդման շրջանակներ։ Եկեք սենց մտածենք, ինչ ենք վախում մահից։ Բնական է, ես ալ է բուտա, մահի մասին, ծմբումա։ Պետք է մահանա, իհարկե պետք է մահանա։ Չէ, ես դա չէի քննարկում, բոլորը սրեմ ականատել, ուղակի հետաքրքիր էր, որպես դասական արվեստագետի նմուշ, հայ դասական արվեստագետի նմուշ, դուք երազում եք, որ հանք չեք մայր հայրենիքում, փաստորեն ոչ, դուք սրանով եւս տարբերվում եք, կոմիտասիայի գի չեն տանելու։ Դե բայց դա բնական է, բայց կոմիտա, հա, չէ, ոչ, չեմ ուզում։ Լավ, այն գաջի գործարանի մոտ փոշի կեղ չեմ ուզում։